Մեզանում ծնունդ է առնում, վերածնվում է Սուրբ Ղևոնդյանց եկեղեցին, իբրև ձեր, մեր բոլորիս համար աղոթքի տուն, Աստուծո ներկայությունը ապահովող մի վայր, կարարողությունը իր ներկայությամբ պատվել է և պետք է նախագահի Գերաշնոր Տեր Վարդան Եպիսկոպոս Նավասարդյանը Մայրաթոր Սուրբ Էսմիածնի հայորդած տների հոգևոր տեսուչ տնորենը։ Զիչարե, զիքո երկրություն և զրություն և փառք Հավիտյանս ամեն։ Եվ ևս Հավիտյանս Տեոջ Եսուս կնկալկեցո և օրմյո։ Օգնություն և փառք հոր և օրդվո և օգույն սրբով, այժմ և միշտ և Հավիտյանս Հավիտենից ամեն։ Եվ այսօր տոնական օր է, վերադարձել են բոլոր հոգեգոնդյուրացիները, գրեթե բոլոր հասել բոլոր, և տոնական մթնոլորդ է թևածում, այսօր վերաոցումն է Սուրբ Ղևոնդյանց եկեղեցում, որը արդեն 100 տարի և ավելի գտնվում էր Տիսահավեր վիճակում, և ուզում եմ երախտիքը հնչեցնել նաև այն մարդկանց հասցեին, ովքեր իրենց շնորհակալ մեծարելի ներկայությամբ այսօր պատվում են այս սրբապատկան արարողությունը։ Բռնելով ձեր ծառաների, ձեր թորնիկների ձեռքերը, որպեսզի նրանք է աստվածահաճոյ կյանքով, ապրելով և դաստիարակվելով կարողանան արժանանալ։